Մենք այժմ գտնվում ենք Արտաշատ քաղաքի Արջինբանկի դիմաց, որտեղ հավաքվել են մի խումբ արտաշատցիներ, Արարատի մարզի բնակիչներ, եւ ուզում ենք հասկանանք ինչու՞մն է կայանում խնդիրը, ով կներկայացնի։ Լսում ենք ձեզ։ Եթե լրացումներ, 6 տարի առաջ մեր ոսկիները մենք դրել ենք գրավ Արջին բանկում, կառավարիչը այդ ոսկիները տեղափոխել է ուրիշ բանկ, եւ 30-ից ավել ժողովուրդ մենք տուժվել ենք այդ պատճառով։ 6 տարի է մեր ոսկիները չեն տալիս։ Հիմա էլ ասում են գնացեք կոռուպցիոն դատարան, բայց մենք կոռուպցիոն դատարանում չենք տվել, էլի մեր ոսկիները այստեղ ենք Ու մեր տվել։ անունը ոչ միտեղ չկա։ Այսինքն դուք- Ընդհանրապես Չեն մենք ճանաչում որպես տուժող։ տուժող չեն ճանաչել մեզ։ Իրանք, չգիտեմ, այդ դատեն չեն այդքան հետաձգում, ինչ խնդիր կա։ Այսինքն դուք ձեր ոսկին Մեր գրավադրել եք այստեղ, գումար եք վերցրել դրա դիմաց, Ես գրավադրել չէ, ես չեմ ուզեցել իմ տանը պահեմ, իրանց եմ վստահել, որ ի պահ եք հանձնել։ Այո, 6 ամիսը մեկ ուղղակի տոկոս էի տալի իրանց։ Ու այդպես գողացել են, արդեն հեսա 7-րդ տարին ա լրանում, ու ոչ մի արդյունք չկա։ Մենք նաև գիտենք, որ ձեզ գումար են, չէ՞, առաջարկել, կարծեմ, այդ ոսկիների Այո, դիմաց։ Գումար են առաջարկել, ոչ թե ոսկիի դիմաց, այ որպեսզի չբողոքենք բանկին, սուստ նստենք, Լռեցնելու համար։ Լռեցնելու համար։ Սպասենք, մինչև իրանք տեսնենք ինչ են որոշում։ Այսինքն խոսքը Մենք պահանջում ենք մեր ոսկիները։ Հա։ Ասեք, դուք լսում եք ձեզ։ Մենք ոսկիները ճանաչել ենք, գտնվել է Այսինքն կա ոսկեղեն։ Ոսկեղենը կա։ Ասում են մինչև Որտեղ է դատը գտնվում։ չլրանա, դատը չլինի, այդ ոսկիները չեն կարող տալ։ Իսկ մենք ինչով ենք մեղավոր, իրար մեջ ինչ, չգիտեմ, ինչ դատ ա գնում, ու ինչի է այդքան հետաձգվում, ինչն է խնդիրը։ Տեղյակ Այսինքն ոսկեղենը որտեղ է գտնում։ Այստեղ այս բանկում թե Ոստեղ գալիս ենք, հարցնում ենք, ուսերն ենք գցում, մեզ ուղարկում են, Մի րոպե։ Կենտրոնական բանկում է ոսկե։ Դուք գնացել, տեսել եք։ Ոսկիները մենք տեսել ենք, ճանաչել ենք ոսկիները, այստեղ քննչականում ենք եկել ոսկիները ճանաչել, բայց հիմա ոսկիները մեր տեղեկությունով կենտրոնական բանկում է գտնվում։ Մեզնիկ ոչ մեկ ոչ մի բան տեղյակ չի։ Այսինքն դատ է գնում այս պահին, հա։ Իրար մեջ։ Հա, վեց։ Իրար մեջ, երկու բանկերի Մի հատ միջև։ ծանոթություն չի եկել մեզ, որ մենք այդ դատերին գոնե ներկա։ Դուք որպես մենք տուժող չենք։ Այդ է ուզում ասեմ, որպես տուժող չեք ճանաչվել։ Չէ, ոչ միտեղ։ Բան չէ, գալիս ենք, հարցնում ենք, ասում է գնացել եք կենտրոնական բանկ, այնտեղ ինչ են ասում։ Այսինքն մենք ինչի պիտի գնանք կենտրոնական բանկ, եթե մենք իրանց ենք տվել Եթե մեր ստեղ ենք ոսկիները։ տվել, Մենք իրանցից ենք պահանջում։ Կենտրոնական բանկ ինչ անենց ավա։ Մենք ոսկիները տեսել ենք համարյա։ Հա, մենք ճանաչել ենք։ Ճանաչել Բայց դուք ենք, կենտրոնական բանկում եք տեսել, թե այստեղ։ Այստեղ, Քննչական բաժնում, հա։ Քննչական վարչությունում։ Ստորագրել եք։ Ստորագրել ենք։ Որ կա, ասենք, Վկաներով, վաճառված չի, վկաներով բան չի, կա մեր ոսկիները։ Իսկ միջնորդավորված տեղեկություն ձեզ չի ասել դատի մասին, որ փուլում է։ Ոչ մի բան, Չէ, ոչ մի բան, բացարձակ։ ոչ մի բան չէ։ Ոչ մի ծանոթություն չի գալիս, որ մենք ներկա լինենք որևէ մի դատի, տեսնենք ինչ որտեղ։ Ու ամեն անգամ դատը հետաձգում են, դատը չի լինում, այո։ Այսինքն հիմա տուժող ո՞վ է ճանաչվել բա։ Բանկն է տուժող։ Ճանաչվել է Արջին բանկ։ Արջին բանկ։ Այսինքն ո՞վ է ոսկեները գրավադրել, նախկին Նախկին կառավարիչը։ Ոսկիները դրել Ֆաստ բանկում։ Հա։ Հիմա մեր անունը ոչ միտեղ չկա, մենք տուժող չենք ոչ միտեղ։ Մի դատերն էլ են, հենց որ ես կոնկրետ ես գնացել եմ դատերի, մի քանի դատի, մոտավոր մի 4-5 դատի գնացել եմ ու դատերը չի լինում ոչ միտեղ։ Ա, հետաձգվում այսինքն։ Դատերը ամենասատից բանից հետաձգվում է։ Ու հետաձգելուց էլ մի ամիս, ամիս ու կես, 2 ամիս հետո նոր հաջորդ դատը նշանակվում է։ Իսկ դուք ինչ եք կարծում, ինչն է պատճառը, ինչ են ուզում։ Ինչի՞ է տանում էս, ինչի՞ է տանում էս ամենը, այսինքն, չեք կարծում, չգիտեք։ Չենք կարծում, չգիտենք, տեղյակ Հա։ Իրանք այնց չի, որ ասում չենք տալիս, սպասեք, ասում Սպասեք, դատը ինչ երբ կա, վերջանա, նոր կորոշեն ինչ 7 տարի է սպասում ենք, հեսա կլինի 7 տարի սպասում ենք, Մենք տեսնենք։ կխնդրենք, որ մի հատ Մենք Այսինքն մեծ մասը այդ ոսկիների գումարը արդեն փակվել է, չէ՞, ես ճիշտ հասկացա։ Գումարը չէ, գումարը չի Հա։ փակվել։ Հիմա այսինքն իմը մեկը կա, ես ասում եմ, տվեք իմ ոսկին, ես ձեր փողը տամ։ Հա։ Եթե ես փողը տամ, ոսկին դուք ինձ չտաք, ու ոնց ալ դրա վերջը ոնց է անել։ Նաև այստեղ մի հանգամանք կա, որ ոսկին այն ժամանակ ենթադրում եմ բավականին մատչելի է եղել, հիմա եռակի, երևի քառակի թանկացել է։ Մեկը ինձ պետք է այս պահի, ես չեմ կարող։ Հա։ Ես շատ չնչին գումար եմ վերցրել այդ ոսկի դիմաց։ Այսինքն որ այդ ոսկիները հիմա հանեք, մի քանի անգամ բարձր գնով կարժեն արդեն։ Իսկ ես պարտպահանջ չունեմ, ես Ահա, լսում ենք ձեզ։ Պարտպահանջ չունեմ, ես լրիվ վճարել եմ, եկել եմ որ ոսկի ստանամ, ասեց բունկերը բաց կլինի երեկոյան։ Եկա արդեն ասեցին, որ ձեր ոսկին չկա, բունկերում չի։ Բանկի կառավարիչը ձեր ոսկին էլ ա մտել մեջը, որ գողացել է։ Իսկ բանկի կառավարիչը հիմա ազատության մեջ է այդ նախկին։ Այո, այո, ազատության մեջ, իր համար աշխատում է։ Բանկի կառավարիչը ազատության մեջ է ու պետական տեղ էլ աշխատում է։ Այսինքն նորից պաշտոն է ստացել։ Այո։ Հա։ Ես չգիտեմ, օրինական է ոնց է, ու տուժողը մենք ենք։ Փաստորեն բանկերը ոչ մի բան հարց ոչ տուժել են, ոչ մենք ենք, այն ժողովուրդը։ Հասկացա, հա։ Հետո էդի մեզի չի։ Ում ինչքան կպատիժ կտան, դա արդեն իրանց Մենք արշինն ենք տվել, արշինից էլ այս բանկին ենք տվել, այս բանկից էլ պահանջում ենք, ոչ մեկին Խնդրում եմ, խնդրում եմ այդ հարցին հետևեն, խնդրում եմ շատ, որ այդ հարցին հետևեն, որովհետև ես ինքս շատ-շատ եմ հետաքրքրված ու անցած անգամ էլ ինձ ասում է կառավարիչը, որ իմանանք ձեր տնից են տարել, ասենք իմանանք որն է, եթե ես վստահել եմ, որ այս բանկում պիտի մնա ոսկի, ձեզ եմ վստահել, տնից են տարել, հիմա այդ տնից տարողի հարցերը Դե ավելի հա, շուտ իհարկե։ կլուծեիք, քան թե հիմա երկու բանկերի միջև կռիվ է գնում, Պետական պայքար է հիմնարկից։ գնում ու տուժողը մենք ենք, որ տուժող չեն ճանաչում։ Հիմա մենք ինչ ենք պահանջում կոնկրետ։ Կոնկրետ մեր ոսկիները։ Ահա։ Էլ ժամանակ չկա, Ժամանակ չկա, սպասելու ժամանակ, մենք 6 տարի սպասում ենք, ախպեր։ Մեր ոսկիները, Մեր ոսկիները տան, ախպեր։ Իմը ես փողը չեմ ուծել այն բանի համար, իմ ոսկին չկա։ Հա, դուք Ես պատրաստ եք, սպասում եմ։ հենց լինի։ Հենց հիմա, Այո, այս պահին։ պատրաստ ենք։ Դալշե Բոլորս էլ պատրաստ Մենք էլ ենք, մուծել ենք, հենց հիմա ախպեր, որ ոսկի մեր չկա։ ոսկիները։ Վաղ Չի մյուս օր մուծեք, հանգած իրանք մարդ պիտի ենք, մուծեն։ իրավիճակը Իրանք փոխի, պիտի մենք ձեզ չկարանանք մուծենք։ Ոնց ենք անելու։ Տոկոսները տոկոսներն են ֆրցրել։ Բարև ձեզ։ Դուք էլ եք տուժող, դուք էլ ունեք ոսկի դրած եւ ճակատագիրը անհայտ։ Ինչ որ ավելացնելու բան ունեք, մեզ Ավելի շատ էս պահին հիմա այս Մարդիկ չեն մի քանի միլիոն դրամի, մոտ մի 10 միլիոն երևի ավել։ Կավել էլ կլինի։ Եթե այսօրվա օրով գնահատեն, շատ ավելի շատ կլինի, եթե այսօրվա ոսկի գնով։ Երեք անգամ ավել է հիմա։ Երեք անգամ ավել է։ Դուք էլ մուծել եք, ձեր ոսկեղենը չկա։ Մենք էլ մուծել ենք, ոսկին չկա։ Ես չեմ վճարել, սպասում եմ, Վճարել երբ եմ, կլինի իմ ոսկիները, որ նոր վճարեմ։ Մենք գումար չենք ուզում, մենք մենք գումար ոսկիներ չենք ենք ուզում։ Գումար պետք չէ, մեր ոսկեղենը տան։ Ու շուտ, որովհետև սպասելու էլ չեն կարող սպասել։ 6 տարի, 7 տարի արդեն սպասել ենք։ Տոկոսներ են այնտեղ ֆրցնում, Նպատակով պահել ենք մենք այդ Նպատակով ոսկիները։ Դե պարզ է։ Ես երեխա եմ ամուսնացել, հատուկ որ պահել էի դրա համար, որ այսօրվա օրով որ բանկը տանի ուտի ու մենք, չգիտեմ, գնանք ոսկի առնենք։ Աստված բանկի կառավարիչը ես ինչ տոկոսներ մուծեք, որ նոր Բայց տան։ էդ է։ Այդ սպասել Հələ չգիտենք Այս հետո։ դատերը գնում է, հələ հարցական է։ Բայց ձեզ հստակություն ա պետք էլի այս գործում կոնե։ Ախ, ոչ մի բանից Իհարկե տեղյակ դատերին ոչ մեկ հետևողական չի էլի, ասենք։ Դատերի միջին Էդ ենք ուզում իմանանք, մեզ որ ինչ-որ մեկը կոնկրետ պատասխան տա։ Թող գան ասեն մի ամսից, 6 ամսից, մի տարուց ձեր ոսկին Այդ էլ կլինի, մենք արդեն էլ պետք կսպասենք։ էլ չի, այդ էլ պետք չէ, ինչ մի Դե տարի, չէ, 10 պետք տարի չի։ արդեն Ասում են սպասեք, Հա, էլի ամեն սպասեք, տարի ինչ, ասում Հիշում եք, սպասեք։ ասում են սպասեք։ Դեռ նորություն չկա, Այսինքն սպասեք, մարդու իրավունքները սպասեք, լրիվ ինչքան փախવા, իրանք սպասեք։ իրանց դատերը ոնց ուզեն անեն, ոնց ուզեն կայացնեն, իտոգում մենք 6 տարի սպասել ենք։ Դա բանկը կարա մի ժամ սպասի մարդը, եթե Չէ, չէ մի օր անում, չի ուշացնես, կարում ուծի, տունը ձեռից վերցում, Հարմար ասում են, են էլած չելածը վերցում է։ Այդ 6 տարի սպասել են մարդիկ։